Եվ որ քու Քրիստոսի դ հայհոյեն, դ գդագեն, դ զաղրեն, քու գողմուտ ինչա։ Ես ուսամ, ես որ մեզ պատիար, բիտի չտիդեմ օլիմպիատայի խաղերը։ Բիտի չուրախանամ հոնդեղեն նույնիսկ հայերը ոսկե մեդալ շահին։ Որովհետև մարզանք չէ ասիկա։ Ասիկա միջազգային խաղաղությունը ջերդող շարժումը չէ, եթե այդպես լա գրոնքի ինչ կորց ունի հոն։ Ամեն ինչ գնեն քրիստոնեության թեմ եւ քրիստոնյաներու թեմ եւ քրիստոնյաները լուր գգենան։ Ցայն անգամ չեն հաներ։ Հանուն Աստուծո, ցայն մի ելլ։ Ես որպես պատիարք օլիմպիատայի գարկաթիր կոմիտեին փոքին ամակ պիտի քրեմ։ Աշխարի վրա 1001 գրոնկա։ Ինչու քրիստոնեությունը գծաղրեն։ Այսինքն հինդուիզմի մեջ զաղրելի բան չկա, բայց չեն գնարնը։ Քրիստոնյաներն չեն վախնար։ Քրիստոնյաները ցայն ճունին։ Քրիստոնյաները համագերված են։ Օլիմպիատաներում էջ քու Քրիստոսի հայհոյեցին։ Ինչ միդլա քու թիրքդ։ Ինչ միդունես։ Աշխարի այս վատ ընթացքին մեջ շատ բան կարելի է չփոխենք, բայց պետք է մեր գոմը ճշտենք։ Այո, ես գարաչարգեմ իմ բոլոր եղբայրներուս եւ քույրերուս բոյկոտեն օլիմպիատան։ Հանուն Քրիստոսի, ինչպես Վարդանան Սերոսները վասն Հիսուսի եւ վասն հայրենիաց իջան մահվան տաշտ, մենքալ պետք է բոյկոտենք եւ իմանան թե ինչու համար կբոյկոտենք։ Քրիստոսի սիրույն համար։ Մարդկության առաջին քրիստոնյա ազգը այս կնա։